Հոյակաբանը, մենք մասնակցել ենք եւ որպես լեկտր, եւ որպես ունկնդիր տարբեր կոնֆերանսիաներին։ Այս ֆորմատը իմ համար շատ հարազատ է։ Ուրախ եմ, որ այս ֆորմատը եկավ հասավ Հայաստան։ Ֆորմատ, որտեղ ոչ թե կարդում ես երկու հարցես լսում եւ նստում քո տեղը կամ բավջի հարց չես լսում, հա, եւ ֆորմատը, որ անմիջական շփում երկու տարբեր տեսակետներ, որոնք եթե խորը մտածել տարբեր չեն, ուղղակի բժիշկ անգամ կոմպետենտի լինի, ոնց որ ես արդեն նշեցի, որ դա լինի, հա, պլավնը, խիրուրգիական, ոչ խիրուրգիականը պետք է իրար հետ ձեռ-ձեռի բռնած գնան առաջ, հասցնել այդ միտքը բժիշկներին երևի աշխարհի ամենակարևոր բանն է։ Ֆորմատը շատ լավն էր, հավաքված մարդիկ հետաքրքրված էին, ոչ թե եկել էին նստեն, հա, տիպը ժամանակն անցնի, գնանք, հա, մեր գործերը, ոչ, ընտիր, շատ լավն էր, ու ես հաստատ ասեմ, մեծ առաքելություն կա սրա տակ, որովհետև մարդիկ պետք է հասկանան, ինչքան կարևոր է բանավեճի մեջ ճիշտը գտնելը։